այսինքն իրավիճակը շատ չեր փոխի։ Հիմա լիկվիդանության քաշել հասկացանք, որ դու քաշում եք, բայց ոչի բան չեք անում, այդ դեպքում ինչ եք քաշում։ Չէ, դա ինչ-որ նպատակ պետք է անա։ Ուրիշ խնդիրա, որ բիզնես միջավայրը այնքան լավը չի, որ մարդիկ ստիպված են, կրկնում ենք երեկո ասացը, լավ, բանկերը ներդրում են կատարում պետական պարտատոմսի մեջ, որտեղ իրական հատվածը կարիք չունի գումարի, կարիք չունի, որովհետև ներդրման տեղ չի տեսնում։ Ես լիագումար նիստի ժամանակ խնդրեցի նախարին, երեք նորաստեղծ ընկերություն ասի, որտեղ 100 աշխատող կա, ոչ թե հայելային դուստր ընկերություններ, որ ռուսները, չգիտեմ, Խաբարովսկից եկել են Շիրակ, Շիրակի մարզ, ընտեղելա ցուրտ, եւ այդ նույն ընկերությունը նույն նորանով գրանցվել են եւ նույն ապրանքը նույն կլիենտին վաճառում են։ Չունենք մենք այդ խնդիրը։ Հիշում եք, 2 տարի առաջ Նիկոլ Փաշինյանը գնաց, գործարանի լենդ կտրեց, հետո այդ գործարանը 2 ամիս հետո իզով թոզով կորավ։ Այս 2 տարվա ընթացքում խոսքը գնում է Մերձավանի գործարանի մասին։ Այս 2 տարում, այո, հիշում եք այս 2 տարվա ընթացքում որևէ լենդ կտրվելա, թե չէ, որ գոնե 100 հոգի մարդ աշխատի, որող նյութական արտադրանք տան, ոչ թե մի հատ դմանդագործական։ Վստահ եմ, պարոն Քերոբյանը կհիշացնի հիմա բոլորիս։ Ես էլ եմ հիշում լենդ կտրելու բազմ օրինակներ, բայց իմ կարծիքով լենդը շատ է կտրվել, ուղղակի կարող է նաև մեր սխալնել է, որ լենտեր կտրելուց վարչապետը բոլոր դեպքերում չի գնում, իոք, որովհետև ես հիշում եմ նախկինում օրինակ սաունայի բացմանը կամ ռեստորանի բացմանը նախագահները գնում էին, բայց հիմա օրինակ 100 կիլոմետրանոց ճանապարհի բացմանը կամ 50 կիլոմետրանոց, ես իրապես ես էլ եմ առաջարկել պարոն վարչապետին, որ հաճախ գնա, այո, բայց եթե ես հիշում եմ, որ այո, երբեմն դեպք կար, որ սաունայի բացմանը նախագահը գնացել լենդ կտրելու։ Հետաքրքրեց ինձ պարոն Պապան, մատ այդ սաունայի անունը կասեք։ Հիմա գովաստ կլինի։ Գովաստեցիլ ասել, հետո կխնդրենք, որ պիի կդնեն, որ անունը չնչի։ Մի հատ լրացում եմ մեր գործընկերներին,